Հայաստանի Հանրապետության Ազգային անվտանգության ծառայությունը հետևողական եւ գործուն պայքար մղելով օտարերկրյա պետությունների հատուկ ծառայությունների կողմից Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության, տարածքային անձեռնմխելիության եւ արտաքին անվտանգության դեմ ուղղված հետախուզական գործունեության բացահայտման, կանխման եւ խափանման ուղղությամբ ձեռնարկված օպերատիվ հետախուզական եւ քրեադատավարական համակցված գործողությունների արդյունքում բացահայտել է կազմակերպված խմբի կողմից իրականացված պետական դավաճանության դեպք։ Մասնավորապես, Հայաստանի Հանրապետության Ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում հարուցված եւ քննվող քրեական գործի նախաքննությամբ իրականացված քննչական ու այլ դատավարական գործողությունների եւ դրանց զուգահեռ հակահետախուզության դեպարտամենտի ծառայողների կողմից ձեռնարկված օպերատիվ հետախուզական համալիր միջոցառումների արդյունքում ձեռք են բերվել բավարար փաստական տվյալներ այն մասին, որ ամբասիր ծառայության համար մարտական գործողություններին մասնակցելու համար մեդալներով, կրծքանշաններով, պատվոգրերով, կառավարական պարգևով պարգևատրված նախկին զինվորականը իր հետ ընկերական հարաբերությունների մեջ գտնվող եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացի հանդիսացող մեկ այլ անձի հետ աշխատանք փնտրելու պատրվակով մեկնել են Թուրքիայի Հանրապետություն եւ այնտեղ հայտնվել Ադրբեջանի հատուկ ծառայությունների տեսադաշտում, նրանցից ընդունելով նյութական օգուտներ ստանալու դիմաց հավաքագրվելու եւ ի վնաս Հայաստանի Հանրապետության տարածքային անձեռնմխելիության եւ արտաքին անվտանգության գործելու առաջարկը։ Այդ պահից սկսած վերը նշված անձինք միավորվելով պետական դավաճանություն կատարելու միևնույն նպատակի շուրջ՝ միմյանց միջև ձևավորել են կայուն կապ, անխախտ, փոխադարձ համաձայնություն, երկարատև եւ մանրակրկիտ կերպով նախապատրաստել են հանցագործության կատարումը, կատարել դերերի, ակնկալվող եկամուտների բաշխում, պլանավորել հանցագործության քողարկման եղանակները, կապի միջոցները, փոխանցման ենթակա տեղեկատվության ծավալը, նշանակությունը, ադրբեջանական հատուկ ծառայությունների կողմից ստանալով համապատասխան հրահանգավորումներ եւ ցուցումներ։ Կատարված նախապատրաստական գործողություններից հետո Ադրբեջանի Հանրապետության հատուկ ծառայության աշխատակիցների ուղեկցությամբ հիշյալ անձինք Թուրքիայից մեկնել են մեկ այլ երկիր, այնտեղ Ադրբեջանի հատուկ ծառայությունների բարձրաստիճան պաշտոնատար անձանց հետ հանդիպելու, բանավոր կերպով ձեռք բերված համաձայնությունը փաստաթղթավորելու եւ կոնկրետ հանձնարարականներ ստանալու համար։ Երրորդ երկրում գտնվող Ադրբեջանի դեսպանատան տարածքում հիշյալ անձինք ստորագրել են հավաքագրման համաձայնագրեր, առ այն որ տալիս են իրենց ստորագրություններն ու համաձայնությունը թշնամու կողմն անցնելու եւ ի վնաս Հայաստանի Հանրապետության գործելու վերաբերյալ, որից հետո հատուկ ծառայությունների աշխատակիցներից ստացել են համապատասխան ծածկանուններ եւ կանխավճարների տեսքով գումարներ։ Համարս որ ոնց է բան արել։ Էն չէ, ադրբեջանցին։ Ադրբեջանցին, հա։ Էդի ա զանգը այսօր։ Զանգը բա ինչ է, լավ, մենք այդտեղ չենք պայմանավորվել։ Գիտես որ, հա՞։ Է որ բան հանդիպանք, չէ՞ մենք։ Հա։ Մի քիչ։ Հա, ջահել տղա։ Ես դրանք գցել եմ, չէ՞, 5-6 հազար դոլար։ Արա որ հանդիպանք, էն բիձեն որ կար, դրան շեֆը։ Ես է համարն ասում։ Համարը բան է։ Չէ, դենքի вообще ասի բան չամ արել։ Ես է։ Ինչ համար է։ Ես է։ Привет, как дела, Джан? Как самочувствие? И всё, չունի պատասխան։ Ես դերում ասի, մեծ գործունեություն, ինքը գիտի, որ դեռ անամատարներ։ Ну что будем делать? Ну ничего, всё. Ну да послушай, брат. Если хочешь, мы станем друзей, давай станем. Если нет, пошёл к чёрту. Դու չէ դրանց հետ ոնց ընկերություն անում ես, ասում է մարա։ Հա, էդ ասեմ ինչքան 1000 դոլար փող ես տվել, ասում եմ մեկ-մեկ ասեմ իմ մոտ գրած ա փողերը։ А кому ты дал? Չասի, кому ты отдал эти деньги? Այն հազար, հազարներ որ տվել էր, 1000, 2000 վրայում, այն որ քաղաք Հա, հազար էլ ընդ հազար, հազար ընդ տվին։ Դե սահմանն էր իրանց մոտի։ Ոնց էր։ Հա։ Բա ասում ա, ախպեր, ասում ա, ես այդ Ասում ա իրեն ողջ Այն վիդեոաննա չտվեց, չէ, ինչ էր անում Չէ, վրա։ վիդեոաննա չէ։ Բայց անի շեֆն էր, չէ, իրանց։ Որոշեմ հանդիպամ դրան որպես։ Ասեցի շատ է։ 15,000 դոլար փող եմ տալի, կնմեցերանում, ես օգնեմ Հայաստան, քո տվյալները տալիս եմ։ Ոչ փոխան մեկն ես ես չի պես բան 5,000-ը դրին սեղան։ Դե հիմա սեզոնական ոստնացի, էդ է։ 5,000 500 տոնի։ Տոմսն առան թվում եկա։ Ավտոբուսով եկա։ Ադրբեջանցի է ատերքերի հետ է, այդ ջադը։ Հա։ Հայերեն հորս սարը մերից լավ գիտի, գրական խոսում։ Արա ասեմ, դու հայերեն գիտես, ты армянский понимаешь вообще-то. Я так чувствую, что ты понимаешь по-армянски. Да нет, брат, ախպեր, ես по-армянски որ ասում, ասում, возле Печу. Ասում եմ, давай по-честному, էլի։ Հայերեն գիտես, ասում եմ։ Սենց հայերեն խոսում եմ։ Պարի պարի։ Էն մենք вообще ինչ գրինք, որ դի տենց ուգրաժատ անեմ, ասում է, ես գիտես այդ բանով ես ինչ կանեմ ձեզ Հայաստանում։ 18 հատ բան։ Չէ, որ մենք գրում ենք բանը, Հա, որ մենք ուզում ենք, ուզում խաղաղություն լինի, պատերազմ չէ։ Գործակցենք իրար հետ, բան։ Խաղաղություն լինի իրար հետ, մեր ու ադրբեջանցիների հետ խաղաղություն լինի, մենք Էդի չէ, էդի բանավոր ենք խոսում։ Գրել ապե, գրել են։ Արա, մենք ընդ բաներ գրինք, обязуемся, որ աշխատենք իրար հետ, մենք մեր բանակից բաներ բերենք։ Չէ, չէ, բանակից բան չենք գրել։ Մենք գրել ենք, ուրեմն, գիտես ինչ, մենք հակա ենք պատերազմին, Հա։ մենք ուզում ենք երկու երկրներով խաղաղություն հաստատենք, ու տվյալներ կյանքում չեն գրի, ես նաստու եմ ասում։ Իրանք լավ նկարել էին, լավ Իրանք նկարել էին են բանը, Լավ են նկարել։ Նկարներ են ցույց տալի են։ Լավ նկարել են, Հա։ բանին, բա, брат, если мы продолжаем в этом деле до конца, вот я отправляю фотографию, ստեղ ուղարկում եմ նկարները։ Ինչ նկար։ Ես ու դու որ նստել էինք բան, թուրքի դրոշով բանը, Այն դեսպանատունը։ Դեսպանատունը։ Հնարավորինս գաղտնի գործելու եւ քողարկված եղանակով օտարերկրյա հատուկ ծառայությունների հետ կապ հաստատելու նպատակով կազմակերպված խմբի անդամները հատուկ ծառայությունների աշխատակիցներին տվել են իրենց կողմից օգտագործվող թուրքական հեռախոսահամարները եւ դրանցով գրանցված ինտերնետային հավելվածների նույնականացման վերաբերյալ տեղեկությունները։ Այնուհետև հիշյալ անձինք պարբերաբար կապ են պահպանել Ադրբեջանի հատուկ ծառայությունների աշխատակիցների հետ, նրանցից ստացել կոնկրետ հանձնարարականներ եւ ցուցումներ, որոնց շրջանակներում լուսանկարել եւ տեսանկարահանել են Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության զորամասերը, այնտեղ տեղակայված զինտեխնիկան, պարզել զորամասի զինծառայողների քանակը, զորամասի հրամանատարական կազմի անձնական տվյալները, ուսումնական գումարտակների, ինչպես նաև Հայաստանի եւ Արցախի հանրապետությունների հակաօդային պաշտպանության համակարգերի տեղակայումները, հատուկ եւ կարևորագույն օբյեկտների շրջակայքում տեղակայված հակաօդային պաշտպանության միջոցների առկայության վերաբերյալ տվյալները, լուսանկարել եւ տեսանկարահանել են նաև պետական եւ ռազմավարական նշանակություն ունեցող հատուկ եւ կարևորագույն օբյեկտները, ջրամբարները, հիդրոէլեկտրակայանները, ստրատեգիական բարձունքները, պատերազմական գործողությունների ժամանակ պատսպարվելու համար նախատեսված ապաստարանները, զորքերի, զինտեխնիկայի քանակն ու տեղաշարժը, որոնք բջջային հավելվածներով ուղարկել են ադրբեջանական հատուկ ծառայությունների աշխատակիցներին, այդ ընթացքում ակտիվացնելով ինտերնետ հասանելիությունը եւ այդ կերպ հնարավորություն տալով տեղորոշելու հատուկ պահպանվող օբյեկտների տեղակայումների հստակ կոորդինատները։ Դրանից հետո 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Արցախի Հանրապետության դեմ սկսված պատերազմական գործողությունների ընթացքում ադրբեջանական հատուկ ծառայությունների աշխատակիցների կողմից տրված նոր հանձնարարությունները կատարելու նպատակով կազմակերպված խմբի անդամներից մեկը որպես կամավորական ջոկատի հրամանատար մարտական գործողություններին մասնակցելու պատրվակով մեկնել է մարտի դաշտ Արցախի Հանրապետության Հադրութի ինքնապաշտպանական շրջան եւ, օգտվելով ընձեռնված հնարավորությունից, մինչեւ նույն թվականի հոկտեմբերի վերջն ընկած ժամանակահատվածում շարունակել շարունակել է տեղեկությունների հավաքագրման եւ դրանք թշնամական պետության հատուկ ծառայություններին փոխանցելու դավաճանական գործելաոճը, որի ընթացքում իր մոտ գտնվող բջջային հեռախոսներով լուսանկարահանել, տեսանկարահանել եւ տեղեկություններ է փոխանցել թշնամական պետությանը Արցախի եւ Հայաստանի տարածքում գտնվող հակաօդային պաշտպանության միջոցների, հրթիռային համակարգերի, զրահատեխնիկայի, մարտական դիրքերի, իրենց եւ պատերազմին մասնակցած այլ ստորաբաժանումների, զորամասերի, դրանց տեղակայումների եւ այլնի վերաբերյալ։ Արդյունքում նշված գործողությունները հնարավորություն են տվել թշնամուն տեղորոշել ռազմավարական տեսանկյունից հատուկ կարևորություն ունեցող սպառազինության եւ ռազմական տեխնիկայի գտնվելու վայրերը եւ կատարել անվրեպ խոցումներ, նպատակաուղղված հարվածներ հասցնել թիրախներին, շարքից հանել հայկական բանակային միավորումները, զինտեխնիկան եւ կենդանի ուժը, որի հետևանքով էականորեն խաթարվել է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության եւ Արցախի Հանրապետության Պաշտպանության բանակի մարտունակությունը, խոչընդոտվել է մարտական խնդիրների հետագա իրագործումը, ստեղծվել են նպաստավոր պայմաններ թշնամական զորքի կողմից հարավային ուղղությունում պաշտպանության գծի ճեղքման եւ դեպի Արցախի խորքը հետագա առաջխաղացման համար։ Շարունակելով հանցավոր գործողությունները, կազմակերպված խմբի անդամներից մեկը նույն դիտավորությամբ լուսանկարահանել եւ ինտերնետային համակցման եղանակով հստակ տեղեկություններ է փոխանցել նաեւ խորը թիկունքում տեղակայված զենիթահրթիռային համալիրներից մեկի գտնվելու վայրի մասին եւ այն դարձրել նպատակաուղղված գրոհի թիրախ, որի արդյունքում հնարավորություն է տվել հակառակորդին հարվածային անօդաչու թռչող սարքի կիրառմամբ կանխամտածված կերպով գրոհել թիրախը եւ ոչնչացնել այն։ Այսպիսով, կազմակերպված խմբի անդամները անցել են թշնամու կողմը եւ վարձատրության դիմաց լրտեսության, այլ օգնություն ցույց տալու եղանակներով հանձնելու նպատակով հավաքել, իրենց մոտ պահել եւ օտարերկրյա պետության ներկայացուցիչներին հանձնել են պետական եւ ծառայողական գաղտնիք պարունակող տեղեկություններ, որով հակառակորդին ընձեռել են իրական հնարավորություն կատարելու ուժերի եւ միջոցների ճշգրիտ հաշվարկներ, որոշել տարբեր հատվածներում իր կողմից խնդիրների կատարմանն ընդգրկվող ուժերի եւ միջոցների քանակը, տեղադիրքերը, տեղաբաշխումները, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի տարբեր զորամասերի կողմից իրականացվելիք խնդիրների հնարավոր ծավալներն ու գործողությունների հավանական բնույթը, մարտական գործողությունների վարման ընթացքում թշնամու համար ստեղծել նպաստավոր պայմաններ նպատակային եւ արդյունավետ խոցման համար, խոչընդոտել Արցախի պաշտպանության բանակի եւ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումների առջեւ դրված խնդիրների պատշաճ իրականացմանը, այդ կերպ ի վնաս Հայաստանի Հանրապետության տարածքային անձեռնմխելիության եւ արտաքին անվտանգության կատարել պետական դավաճանություն։ Վերոգրյալ հանցավոր արարքները կատարելու համար կազմակերպված խմբի անդամներից երկուսը ներգրավվել են որպես մեղադրյալ եւ տվել ինքնախոստովանական ցուցմունքներ։ Ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, համագործակցել եմ Ադրբեջանի ազգային անվտանգության ծառայության հետ, նրանց հետ համաձայնության եմ եկել, որ Հայաստանի Հանրապետությունից տեղեկություններ տրամադրեմ իրենց, որի համար նրանք պետք է ինձ վարձատրեն։ Ես վերադարձել եմ Հայաստան, իմ բջջային հեռախոսով նկարահանել եմ ատոմակայանը, զինտեխնիկան, ջրամբարները, հետերը, զորամասը ու զինծառայողների քանակը։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Արցախի պատերազմի ժամանակ ես իմ ջոկատով մեկնել եմ Հադրութ, Ջաբրայիլ եւ Մարտունի քաղաքներ։ Պատերազմի ընթացքում ես կապի մեջ եմ եղել Ադրբեջանի ազգային անվտանգության ծառայության հետ։ Նրանց տրամադրել եմ ռազմատեխնիկայի, հակաօդային, զինվորական տեղաշարժում, ստորաբաժանումների տեղակայումը, որի համար ակնկալում էին 20,000 ամերիկյան դոլար, սակայն նրանք ինձ վարձատրել են 4500 դոլար։ Զղջում եմ կատարվածիս համար, իմ կատարվածը դավաճանություն է և խնդրում եմ, որպես մեկ վերաբերվեն իմ հանդեպ։ Նրանց նկատմամբ խափանման միջոց է ընտրվել կալանավորումը։ Հարկ է նշել, որ քրեական գործի նախաքննության ընթացքում ձեռնարկված քննչական գործողությունների, այդ թվում շուրջ մեկ տասնյակից ավելի խուզարկությունների արդյունքում մեղադրյալների բնակարաններում կամ օժանդակ շինություններում հայտնաբերվել եւ առգրավվել են նաեւ զորքերի համար նախատեսված հատուկ կապի միջոցներ, բջջային հեռախոսներ, ուսումնական զորավարժությունների ժամանակ կատարված տեսանկարահանումների վերաբերյալ տեսաերիզներ, ինչպես նաեւ քրեական գործի համար նշանակություն ունեցող այլ առարկաներ։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը հետևողական պայքար է տանում օտարերկրյա պետությունների հատուկ ծառայությունների եւ այլ կազմակերպությունների, ինչպես նաեւ առանձին անձանց հետախուզական գործունեության բացահայտման, կանխման եւ խափանման ուղղությամբ եւ շարունակելու է ձեռնարկել գործուն միջոցառումներ անձի, հասարակության եւ պետության անվտանգությունը, սահմանադրական կարգը, քաղաքացիների իրավունքներն ու ազատությունները ներքին եւ արտաքին սպառնալիքներից պաշտպանելու ուղղությամբ։ Միաժամանակ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը տեղեկացնում է, որ պետական դավաճանությունը դասվում է առանձնապես ծանր հանցագործությունների շարքին եւ հաշվի առնելով դրա բնույթն ու հանրության համար վտանգավորության աստիճանը, պետական դավաճանություն կատարած անձանց համար օրենսդիրը սահմանել է խիստ պատժատեսակներ եւ պատժաչափեր։ Այն է 15-ից 20 տարի ժամկետով ազատազրկում կամ ցմահ ազատազրկում գույքի բռնագրավմամբ կամ առանց դրա։ Ծանուցում. ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։